Ասում է՝ ես պատրաստ եմ ստորագրել։ Ցավոք մենք ունենք նախադեպը, որ դու նաև ստորագրել ես միակողմանի, օրինակ Գրանադայում Հայաստանի եւ Ադրբեջանի մասին թուղթ ես ստորագրել առանց Ադրբեջանի մասնակցության։ Չի բացառվում հիմա էլ միակողմանի ստորագրի, սքանանի ու ուղարկի։ Այս վերջում մենք պայմանագիր ենք կնքել մի ընկերության հետ։ Մեր օրինակը ստորագրել ենք, սքան ենք արել, ուղարկել ենք։ Կարող է հենց այդպես անի, տպի ստորագրի, մի հատ թազա պեչատ դնի իրական Հայաստան անունով ու մեյլով ուղարկի Ալիևին։ Այո, այդքան անլուրջ է ու ստորացուցիչ։ Այնքան անլուրջ է, որ անգամ անունը չգիտեն ինչ է։ Մեկ ասում են Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ հարաբերությունների կարգավորման պայմանագիր, մեկ ասում են խաղաղության պայմանագիր, մեկ ասում են համաձայնագիր, մեկ ասում են տարբերություն չկա։ Անվտանգության խորհրդի քարտուղարն ասում է, ինչ տարբերություն պայմանագիր է, թե համաձայնագիր։ Անլուրջ քննարկում է, ասում է։ Հետո ավելացնում է, տարբերությունը կգնամ, կճշտեմ, կասեմ։ Անվտանգության խորհրդի քարտուղարը չգիտի ինչ տարբերություն պայմանագրի եւ համաձայնագրի միջեւ։ Լևոն Քոչարյանն է բացատրում հեռակա կարգով, որ տարբերությունը շատ մեծ է։